այս հողատարածքը երբ է ձեռք բերել 2007 թվականը այսինքն մինչև այդ որևէ մեկին չի պատկանել դիմել է քաղաքապետարան հա եւ չէ սա ինչ-որ մեկից գնել է այսինքն փաստաթղթերով որևէ մեկի պատկան արդեն իսկ այս տարածքը սեփականություն ա եղել մենք գնել ենք օրյալ մարտից հիմա այս բային տարածքը դեզ է պատկան թե դուք էլ վաճառել եք ներկայ չէ ինձ ա պատկանում Այսինքն այս տարածքում ի՞նչ է պատրաստ, ի՞նչ շինարարություն է, էլիտար շենքեր։ Հələ բարշի, բայց ինչ-որ շենքի պրոյեկտ են գծել այս կամ դուրը։ Հա։ Հնարավոր է արդյոք օրինակ քաղաքապետարանից միջնորդության կառավարության դուք զիջման գնաք եւ այս հուշարձանը, հա, իք զորամասը մնա որպես հենց այս։ Մենք էլի գնացել ենք փող զիջման, մեր ուժերով գնել ենք հողատարածք Շինգավիթ համայնքում։ 500 մետր եւ ավել ավելի լավ տարածք հարթ տարածության վրա այնտեղ պատրաստ ենք ախպեր ջան այս ամենի չկարացել ախպերս բերեք շարունակենք որովհետեւ տենց բան չի կարան ես քեզ ասեմ ես գլխից դու իմացինք էլ անկախ դրանից քեզ տեղով ա ուղարկե ու կողմից ես դու եկել ընկեր ստեղը տենց բան չի կարան ես եթե պիտի լինի հայան գնով պիտի լինի ընկեր եթե պատրաստ եք ստեղ դու կարուն թափելու ուրեմն գնացեք սահմանին թափեք այդ արուն Ախպերս ասենց լսի հարցնամ քեզ ընկեր 2007 թվին էս արը 2007 թվին էս արը մի ոպե հա 2010 թվից էս սրա հիմքը դրվելա էս կառուցվելա 10 թվից միջև հիմը 10 թվից միջև մի 13 տարի անցել անգեր հա 13 տարվա մեջ բա մի օր մեկն ու մեկը էս քնածեք չէի կարեմ գայք ասեք ավը մի սարգի միշտ զգուշացում ինչ ասել է չնի սարգի որ սա զորով սարգել հա Ախպեր սարքել, հա, այն պայմանով։ Ապա բեկը ինչ արել է, լավ արել։ Եթե մեկն ու մեկը կարա գա, այդտեղ քանդի, ինչ էլ քանդել եք, ձեր անձնական ուժերով պետք է բերեք վերականգնեք։ Եթե դուք հայ մարդ եք, եթե դու հայրենասեր մարդ ես, այս ամենի չտենալով այս 5000 երեխու նկարը մեկն ու մեկը կարա գա ստիս փոքի։ Կարա մեկը գա ստնա ծերի դեմ։ Եթե ալի եմ տենա, ձեր վրա կծծաղայինը։ Շկատ ես բան էլ ինքը, առնոտ ինչ արա։ Ամոթ Մելիք ջան, գաղգո եմ անընկեր։ Ու ես որպես հայ տղա եմ եկեստեղ խոսում։ Ես էլ եմ հայ։ Եթե հայ տղա ես խոսում, ուրեմն ընկեր, սա արի ստեղ կառուցի, ոչ թե քանդի։ Կարդական հնարություն ունես հող առնելու։ Հող առնելու հնարություն ունես, ուրեմն քան հնարություն կունենաս ստեղ վերակառուցումներ կատարելու։ Արի սարք ընկեր, էսի մեր տունն է։ Մեր երկրի տունն է, ընկեր։ Ախպերս, չի լի, ախպերս, քո տունը որտե՞ղ է բռած։ Ընկեր, ավելի։ Բասի դու որտե՞ղ ես ապրում։ Մասը դու Բարձր մարսիվ է ասում արդեն Կաբովյան ապրի ապրի խիս մասիվ ապրի։ Արի տանեմ մեր գյուղը։ Տունը դես օդակ ծախենք, ուզող կա ծախենք ապրես, այդ անկ Աբովյան քեզ մետ տավ տուն առնեմ։ Լրիվ ուրիշ բան ասա։ Ինչ տարբեր ես, նա բրեսել է երեքի տունն անգեր, ոնց կարաս ու ծախես կամ առնես։ Քեն ծախում։ Չես կարա քանդես, բրադ, հակառակ դեպքում չես կարա։ Քեն քանդում։ Անգեր դես պատը քանդում ես, տեղափոխում ես։ Անգեր էսի լուսկու աշկաճի պատաշարած, ախպեր, ո՞նց է տեղափոխում։ Ախպեր, դանենց Ակուրատնի սիրուն։ Ախպերս, ոնց ակուրատնի կարածես գնաք, ձեր գորդերով զբաղվեք, բրադ։ Ակուրատնի չես կարա դու ստադը քանդես, ախպերս։ Չես կարա քանդես, Մելիք ջան։ Բրադ, ես չեմ տակում, ես խոսում եմ հայ տղա, ու ոչ ոք իրանք չես տվել մի բանի կապի։ Ես եմ հայ, ընդ։ Եթե հայ տղա ես ունգեր, ուրեմն պետք է հայրենասիրություն եք մեծնի, որ ոչ թե գասեսի քանդես, այլ ավելի հակառակ ավ։ Ախպերս, գասես ունեք ուզեք չեք ընդ։ Ես պատը քանդում ոստի տեղափոխես շարժական ասա կդրում եմ ջինգերով ի՞նչ ես խոսում կդրում եմ դես էլի դա չէ մենք հասկանում ենք խնդիր չունենք ոնց տեսնում դուք մելիք ջան չկա տես բան ոչ չի տեղափոխելու մելիք ջան վերջ չի կարա տես բան չի կարա ստեղ արյան միջով անցելա շաղախվեք ու ես էլ այդ էլ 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 էլ